Պարոն Մկրտչյան, ես իսկապես ցավում եմ, որ իմ հնչեցրած կարևոր հարցերին դուք այդպես էլ պատասխան չունեցաք, եւ ես ցավում եմ, որ նման փորձ եւ երկար տարիների աշխատանք ունեցող մարդը տվյալ համակարգում ի զորու չի տարրական հարցերի պատասխանել, եւ ես վստահ եմ, որ ամբողջ հայ հանրությունը իսկապես սպասում էր սեպտեմբերին Բաքվից վերադարձած Ազգային անվտանգության ծառայության ղեկավարին եւ իր պատվիրակությանը հասկանալու համար, թե ինչ առաջընթաց ունենք գերիների հետ կապված եւ անհետ կորածների ճակատագրի հետ կապված, որովհետեւ այս ընթացքում բազմաթիվ նրանց հարազատներ եւ ցույցեր են կազմակերպում եւ ուզում են տեղեկատվություն ստանալ։ Եւ ես էլ որպես ազգային ժողովի պատգամավոր ունեմ իրավունք եւ պարտավոր եմ ստանալ այդ տեղեկատվությունը, որը ցավոք սրտի դուք այդպես էլ չեք բարձրաձայնում։ Գալ այստեղ ամեն անգամ ասել, դե գիտեք, հաղորդագրություն է տարածվել, հաղորդագրությունը ոչ մի բանի մասին է։ Հիմա կոնկրետ արդյունքի մասին ենք ձեզ հարցնում, պետքա պատասխանեք։ Հաջորդը, քանի որ Ազգային անվտանգության ծառայությունը այսօր դարձել է ուղղակի մահակ քաղաքական հակառակորդների նկատմամբ, բնականաբար դուք չէք կարող արձագանքել իմ այն հարցին, թե ինչու է Ալֆա կամ Ա ջոկատը գնում ստատուս գրողի հետևից։ Ազգային անվտանգության ծառայության պատիվը, հեղինակությունը չի կարելի այդքան իջացնել, որ ստատուսի համար Ալֆա ջոկատ ուղարկես որևէ տեղ։ Հակատերորիստական գործողություն չէիք իրականացնում, պետական անվտանգության սպառնալիք չէիք չեզոքացնում, ընդամենը ստատուսի համար մարդուն Ալֆա ջոկատ նրա հետևից ուղարկելը ուղղակի նշանակում է հարվածել հեղինակությունը Ազգային անվտանգության ծառայության։ Շնորհակալություն։